Բարև ձեզ, Արցան ծառայողի ուղիղ եթերում դեմարդեմ հաղորդաշարն է։ Հաղորդման հյուրերն են Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ Մեխակ Ապրեսյանը և Տուրիզմի փորձագետ Աշտարակի քաղաքապետի խորհրդական տնտեսական զարգացման ծրագրերի և Տուրիզմի գծով Արթուր Ոսկանյանը։ Հաղորդման ընթացքում կքննարկենք Հայաստանում տուրիզմի զարգացման նոր տեսլականները և նոր հնարավորությունները։ Ես Նելի Գրիգորյանն եմ։ Ապրիլ-մայիսին Հայաստանում տեղի ունեցած իրադարձություններից հետո ենթադրվում է, որ հեղափոխական փոփոխություններ պիտի տեղի ունենան նաև տուրիզմի ոլորտում, մանավանդ, որ տուրիզմը շարունակում է մնալ Հայաստանի նաև այս կառավարության հայտարարած գերակա ճյուղերից մեկը։ Պարոնայք, կխնդրեմ ներկայացնել, արդյոք կան փոփոխություններ, երկար տարիներ դուք զբաղվել եք այս ոլորտով, պարոն Ապրեսյան, ժամանակին դուք այն կողմից էիք, հա, խնդրին նայում, այսինքն պետական ծառայող էիք, հիմա այլ ավելի ֆորմատից եք հարցերին մոտենում, տարբերություններ դուք նկատել եք նախկին և ներկա իշխանությունների քաղաքականություններում տեսլականների մակարդակով։ Նախ բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Դուք մի բան նշեցիք, որ նաև այս կառավարության կողմից հայտարարված է զբոսաշրջությունը գերակա։ Ես կուզենայի նշեի, որ զբոսաշրջությունը այն ճյուղն է Հայաստանում, որ հայտարարված է գերակա օրենքով, հա, ոչ թե պարզապես, ու կառավարությունը շատ կարևոր է, որ դա նշանակություն է տալիս, վերահաստատում է և հայտարարում է, բայց զբոսաշրջությունը դեռևս 2004 թվականից գործող զբոսաշրջության և զբոսաշրջային գործունեության մասին օրենքով հայտարարված է գերակա ճյուղ, և ոչ ոք առայսօր չեղյալ չի հայտարել, և այո, մնում է գերակա, դատելով զբոսաշրջության շատ կարևոր դերից ու նշանակությունից, ընդհանրապես թե տնտեսական, թե հասարակական, թե քաղաքական ասպարեզներում։ Կտրուկ փոփոխություններ իհարկե այս ժամանակահատվածում դժվար էլ հնարավոր լիներ և սպասելի լիներ, մանավանդ, որ զբոսաշրջությունը այս տարիների ընթացքում բավականին ունեցել է դինամիկ զարգացում, համակարգված զարգացում, այս տարիների ընթացքում վարած պետական քաղաքականության, որ հատկապես ուզում եմ նշել մեր մասնավոր հատվածի ստեղծագործ գործնեության և ջանքերի շնորհիվ, և նաև պետություն մասնավոր հատված համագործակցության շնորհիվ, մեր Հայաստանում զբոսաշրջության ոլորտը շատ այսպես դինամիկ համակարգված զարգացում է ապրել, ձևավորվել է այդ շուկան, հաջողվել է ամբողջ ինդուստրիային համատեղ ուժերով ձևավորել շուկան, դառնալ նաև միջազգային համագործակցության մեջ խաղացող, ձևավորվել են ենթակառուցվածքներ, դինամիկ ամեն տարի, ասենք պայմանականորեն 2000 թվականը գոնե ստատիստիկայի, հա, վիճակրության առումով համարվում է ստարտային ժամանակահատված Հայաստանի զբոսաշրջության համար, իհարկե դրանից առաջ աշխատանքներ տարվել են, որտեղ 2000-ին առաջին հայեցակարգն է հաստատվել զարգացման, իհարկե 97 թվականին Հայաստանը արդեն տուրիզմի համաշխարհային կազմակերպության անդամ դարձավ, ու դրանից հետո արդեն բավականին աշխատանքներ, օրենք մշակել, հաստատել, մնացած, ասենքն համակարգային լուծումները տալ, այսօր իրականում ունենք, և 2000-ից առ այսօր ամեն տարի մենք ունեցել ենք աճ զբոսաշրջային այցելությունների, թե ներգնա, թե ներքին, թե այո, իսկ հիմա արդեն այս հեղափոխության գործընթացների ժամանակ մի շատ կարևոր զբոսաշրջության առումով շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռվեց Հայաստանի վրա, ամբողջ, մենք ժամանակին ունեինք այդ խնդիրը, այսօր էլ դեռ ավարտված չէ Հայաստանի ճանաչելիության,
ես զբոսաշրջային երկիր որպես դեռ նկատի չունեմ, աշխարհում ոչ բոլորը գիտեն Հայաստանի մասին, դեռևս ոչ բոլորը գիտեն հայերի մասին, եւ մենք այն ժամանակ էլ հենց խնդիրները դնում էինք, հələ մտեկեք այդ ճանաչողության հարցը սկսենք լուծել, դրա համար եղան միջով, հիմա ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռվեց Հայաստանի վրա, եւ շատ լավ է, որ շնորհիվ էլի նորից մեր հրաշալի այդ փառապանց ժողովրդի դա տեղի ունեցավ, այսպես հա թավշյա, խաղաղ, հանգիստ, եւ Հայաստանում գտնվող զբոսաշրջիկները նույնպես մասնակցում էին այդ գործընթացներին, երջանիկ ման էին գալիս, այո, եղան որոշ անհարմարություններ, այո, եղան որոշ անհարմարություններ, եղավ նաեւ այդպիսի խնդիրներ եւ այլն, բայց այս իմաստով ամբողջ աշխարհի ուշադրությունը սևեռվեց եւ մեր ճանաչողության բարձրացման առումով սա եղավ առաջընթաց։ Եղան էլի հետագայում այլ միջոցառումներ եւ այլ։ Այս հիմա պիտի մենք արդեն կարևորը նաեւ որ կարողանանք շատ արդյունավետ ճիշտ կառավարել հետագայում սպասվող ոսկերը։ Սա մենք խոսենք հետագա սպասվող զարգացումների մասին, պարոն Ոսկանյան, պարոն Ապրեսյանը ներկայացրեց նախկին պաշտոնյայի դիրքերից բավականին արված աշխատանք։ Դուք համամիտ եք այդ աշխատանքի արված չափը եւ ներկայացումը համընկնում են իրար հետ, քանի որ դուք պետական պաշտոնյայի դիրքերում չեք եղել, դուք ավելի ազատ եք ձեր գնահատականներում։ Հա, իմ թերություններից մեկն է, որ ես միշտ եմ գնահատականներում ազատ եմ եղել ու հիմա էլ ազատ եմ, կաշկանդված չեմ։ Ինչ որ պարոն Ապրեսյանը ասեց, հայտնի տեսակետա, որպես պաշտոնյա բնականաբար ընդունի տեսակետա, համաձայն, չհամաձայն լինելու հետ կապված պետք է կոնկրետ օրինակներով, կոնկրետ չափանիշներով խոսենք։ Պարոն Ապրեսյանը ինքն էլ գիտի, որ ժամանակին ամենասկզբից 97-8 թվականներից վիճակագրության հետ կապված մեթոդաբանության լուրջ խնդիրներ կային։ Եվ քանի որ մենք ընդունում ենք այդ բանը եւ ամբողջ ոլորտն է ընդունում, արժանահավատության հարցը չի միայն տվյալների, այլ ճշգրտության, որքանով կարելի է կոռեկտ համարել այն տվյալները, որոնք ընկած են այդ հիմքում տուրիստական հոսքերի գնահատման եւ այլն, հայտնի խնդիր է։ Եթե ես չեմ սխալվում, Հայաստանում տուրիստ համարվում են բոլոր այն մարդիկ, ովքեր մտնում եւ դուրս են, չէ՞։ Հայաստանի գյուտը չի, տուրիզմի համաշխարհային սահմանում խոսքը դրա մասին չի։ Իմ ասածը մի քիչ ավելի կոնկրետ է, քանի որ ես հիմայի պաշտոնե կարծես թե արդեն ավելի շատ պետական համայնքային ծառայության հետ առ ես համայնքային ծառայող չեմ, հարցը չի, համայնքներում կոնկրետ տնտեսական ծրագրերի հետ եմ առնչվում եւ ստեղից ավելի լավ է երևում, թե իրականում ինչ է արվել, ինչ չի արվել։ Մարզերի համայնքների շատ բան չի արվել, շատ ավելի, այսինքն համակարգված մոտեցում Երևանից դուրս գտնվող ռեսուրսի առումով շատ քիչ է արվել եւ պարոն Ապրեսյանը գիտի այդ բանը եւ վստահ եմ, որ ուրախ չի դրա համար, այսինքն իրանից չի կախված այդ բանը, համակարգի խնդիր կա։ Ինչով են մարզերը եւ մարզային ռեսուրսը կարեւորվում Հայաստանի, եթե տուրիզմի մասին ենք խոսում, հետաքրքրությունը, գրավչությունը որպես դրսից նայող մարդու համար, Հայաստանի գրավչությունների մեծամասնությունը մարզերում է տեղակայված, այդ գրավչություններին հասնելա պետք, այդ գրավչություններին հասած մարդկանց սպասարկելա պետք, եւ գումար պետք է մնա այնտեղ, ենթակառուցվածքներ ունենք, որոնք որ մարզերի մեծամասնությունում չկան կամ լավը չեն կամ շատ խեղճ վիճակում են։ Եթե մենք ասում ենք Գառնի Գեղարդը կենտրոնական գրավչությունից մեկն է, ճանապարհը ողբալի վիճակում է, դա երեք չի եղել, այսօր չի եղել ու Ապրեսյանի մեղավորությունը չկա դրանում, հասկանալի է։ Էջմիածինը հասկանալի է, հաղպած ցանայինը, Ալագարտու ճանապարհը, այսինքն գրեթե բոլոր գրավչությունները խնդիր ունեն, եւ դա տարիներ շարունակվող իրավիճակի հետևանքն է, հա, բայց ես չեմ ուզում այսպես մռայլ գույներով արվենք, կոնկրետ վերջի տարիներին, հա, եթե հեղափոխական, եթե հեղափոխական չափանիշներով խոսենք, փոխվել է սկզբունքային հետևյալ բանը, որ մարզերում, համայնքներում ստեղծվել են այդ տնտեսական զարգացման պատասխանատու ինստիտուտը։ Պարոն Ապրեսյանը շատ լավ գիտի, որ
իրականում բայց դա հեղափոխությունից առաջ չէ, ժամանակով համընկել է ինքը պարզապես, ինքը դա դրա պատճառ հետևանքային բան չկա այնտեղ։ Ահա, այսինքն նոր իշխանությունների ծրագիր սա չեն կարող ներկայացնել, նոր տեսլական, նոր մոտեցում։ Նոր իշխանություն իր ծրագրերը կիրականացնի եւ ժամանակ կունենա։ Մենք խոսում ենք առանց քաղաքականության կոնկրետ տնտեսական ոլորտի մասին, ոչ թե հանուն ոլորտի մասին խոսալու կամ քլնգելու, այլ որ ոլորտը զարգանում է, աշխատանքային տեղաստեղծում, մարդկանց բարեկեցությունը լավանում է, խոսքը դրա մասին է, մենք քաղաքական գործիչներ չենք, դա տնտեսական ոլորտ է։ Եվ այդ առումով դրական փոփոխություններից մեկն այն է, որ ես իմ գործնության շրջանակում գիտեմ, որ գրեթե բոլոր մարզկետրոնները ունեն այդ տնտեսական զարգացման պատասխանատու ինստիտուտը։ Եվ ես ծանոթ եմ գոնե 13, 14, 15 զարգացման ծրագրերի, որոնցում որ տուրիզմը հիմնական կետերից մեկն է։ Եվ ստեղ արդեն լուրջ մտահոգության կարիք կա, որովհետև մենք գիտենք կայուն եւ ոչ կայուն տուրիզմի զարգացման եղանակները, եթե մարզը, բնակավայրը, քաղաքը, գյուղը ամբողջությամբ ռեսուրսը դնում է տուրիզմի վրա եւ դիվերսիֆիկացնող գործիքներ չի կիրառում, վաղը մյուս օրը տուրիզմը շատ զգացի զգայուն ոլորտ է տարբեր տեսակի ազդեցություններից։ Օրինակ այդ դիվերսիֆիկացնող գործիքները ասելով դուք ինչ ժողովրդական լեզվով էսպիսի բան կա, դասական օրինակ կա, եթե մարդը ունի զբաղմունք, ունի արվեստ, հա, դարբին ա եղել, գյուղ հողամշակ է, վարպետ ա եղել, մեխանիզատոր ա, չգիտեմ, ինչ որ մի զբաղմունք ուներ, եթե ինքը թողում այդ ամեն ինչը, սկսում է գամբորգեր վաճառել ու իր եղաշչեղածը մոռանում է, վաղը տուրիստական հոսքը պակասելու այդ մարդը ինչ պետք է անի։ Մենք չենք կարող այդ ամբողջը զարգացնել, կարող ենք եւ պարտավոր ենք խոսքը դրա մասին, հա, բայց պիտի ճիշտ գրագետ ձևով զարգացնել, նայա որ ենթակառու, եթե հասկանում եք, ինքը համակարգված մոտեցում է, յուրաքանչյուր բնակավայր ունի իր մրցակցային առավելությունների համակարգը, որը հենվում է բնական, պատմական, տնտեսական եւ այլ գործոնների վրա։ Եթե դրանց վրա է հենվում ամեն ինչ ու ճիշտ տրամաբանությամբ է զարգանում, ուրեմն վտանգները կպակասեն, կնվազեն։ Եթե կամայական, քաղաքական տարբեր ինչական մոտեցումներով է կառավարվում, ոչ մի լավ բան չենք ունենա։ Պարոն Ափլեսյան, դուք ճանաչելիության մասին խոսեցիք Հայաստանի։ Եթե չլիներ այս հեղափոխությունը, որը իրապես բացացրեց Հայաստանի ճանաչելիությունը, մենք այլ գործիքներ ունենք, ինչ ենք կիրառել մինչև հիմա եւ ինչ ունենք կիրառելու ճանաչելիությունը։ Իհարկե, ամեն ինչ զրոյից չի սկսվելու։ Ես մի փոքր մինչև հարցին պատասխանելը անդրադառնամ պարոն Ռուսկանյանի ասացին։ Նախ այո, մենք եթե պետք է նաև նշենք ինչ չենք հասցրել անել եւ այլն, չպետք է գորշ մյուների մեջ ներկայացնենք, մենք այնքան էլ վատ եւ ինչպես նշվում է ողբալի վիճակում չենք։ Չէ, մենք լավ էլ վիճակում ենք, եթե մենք տալիս ենք գնահատականներ, դրանք ավելի օբյեկտիվ կլինեն եւ արդյունավետ, եթե մենք դա անենք ժամանակի եւ համեմատության մեջ եւ տեսնենք, թե ինչ ձեռքբերումներ ենք ունեցել, որտեղ չենք հասցրել, ցանկացած դեպքում սա չի վերաբերում, այսինքն ոչ անձնական, ոչ պարզապես այս տնտեսական նաև եւ ժամանակային առումով գնահատումների առումով։ Ես կբերեմ նաև թվեր եւ թե ինչ զարգացումներ կան, մնացածը արդեն մեր հանրությունը կդատի մնացածն է։ Խոսելով նաև վիճակագրության մասին, դրա կատարյալ լինելու չլինելու մասին, համենայն դեպս այն մեթոդաբանությունը, որով վարվել է Հայաստանում զբոսաշրջության ոլորտում վիճակագրությունը, դա այսօրվա վիճակում, հա, աշխարհում գործող լավագույն մեթոդաբանությունն է, դա միջազգային մեթոդաբանությունն է, ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության մեթոդաբանությունը։ Եթե լավագույնն ենք վերցրել, ինչու ենք դժգոհ, ինչը մեզ չի բավարարում։ Ես հիմա շարունակում եմ, ես հիմա շարունակում եմ, տեսեք, ինչը ըստ էության իրենից ներկայացնում է ոչ 100% անոչ ճշգրտություն։ Ես մոտավորապես ասեմ, դա ինչպես է արվում։ Իրականացվում է վիճակագրական հետազոտություն, ընդհանրապես համանային զբոսաշրջային այցելությունների վիճակագրական հետազոտություն։ Մեկ տարվա ընթացքում, ընտրված ժամանակահատվածներում, ամբողջ տարվա ընթացքում, ոչ ամեն օր ասացի, ընտրված ժամանակահատվածներում, համանային անցման բոլոր կետերում
մեկնողների եւ ժամանողների շրջանում իրականացվում է հարցում։ Հարցման արդյունքում շատ հարցերի պատասխաններ ենք ունենում, բացի դրանից նաեւ ձևավորվում են ֆորմուլաները, որ հետո կիրառվում է ամբողջ ուղևորահոսքի վրա, այսինքն ըստ երամսյակների, սահմանային անցման կետերի, տրանսպորտի տեսակների, մեկնողների, եկողների շրջանակներում թե քանի տոկոսն է այդ եկողների համապատասխանում զբոսաշրջայի զբոսաշրջիկ սահմանմանը։ Այդ դուք ասեցիք, որ մեր մոտ այնպիսի տպավորություն է, որ բոլոր եկողները ոչ։ Ուրեմն դեռ 2006-07 թվականների իրականացրած հետազոտության ժամանակ շուրջ 40% էր ամբողջ մուտքերի զբոսաշրջիկ սահմանմանը։ Ես ասում եմ արդեն միջինացված տվյալներ, որտեղ ինչպես նշեցի, ըստ երրամսյակների, ըստ ծամանային անցման կետերի, տրանսպորտի տեսակների դրանք տարբեր են եղել։ Միջինացված մոտավորապես 40%։ 13 թվականի հետազոտության ժամանակ այդ թիվը աճել էր մոտավորապես 44%։ Դա լավ ցուցանիշ է։ Այսինքն, տեսեք, այ մեր 2017 թվականի ցուցանիշը, երբ որ մենք մոտ 1.5 միլիոն զբոսաշրջային այցելություն ենք ունեցել ներգնա, դա եղել է ընդհանուր մոտավորապես 3 միլիոն այցելությունների մեջ համարվել է զբոսաշրջային միայն 1.5 միլիոնը, պատկերացեցիք, չէ՞։ Եվ այսօր այդ մեթոդաբանությունն է, բայց ինքը տեսեք հետազոտության արդյունքում առած մոտավոր, այսինքն ճշգրտում, բայց մենք տարիների ընթացքում մշակել ենք լավ, մոտավորապես վերջին 5 տարիների ընթացքում մեզ մոտ ծնվեց այդ գաղափարը, դա նոու-հաու է միջայլոց, եւ մենք սկսեցինք այդ ժամանակ զբոսաշրջության վարչություններ մեր գործընկերների հետ դա քննարկել, նաեւ ազգային անվտանգության ծառայության մյուս գործընկերների հետ, որ մենք ունենք մի շատ լավ մեխանիզմ այսօր գործիք, որով մենք կարող ենք ավելի ճշգրիտ, արդեն 90-95%-ից բարձր ճշգրտության ունենանք արդեն վիճակագրություն, գոնե քանակական, հա, տվյալների։ Հիմա կիրառվում է, դեռ այդ, բայց գոնե որոշումը կառավարության արդեն եղավ վերջերս։ Ուրեմն տեսեք, այսինքն արդյունքներ դրանով դեռ գնահատել չեն։ Դեռ ոչ, դեռ որոշումը կա, հիմա արդեն, հիմա կասեմ ինչ իրանից ներկայացնում։ Մեր ՍԵԿ-ի համակարգը, սահմանային էլեկտրոնային տեղեկատվական կառավարման համակարգը հնարավորություն է տալիս, դուք նկատել եք, չէ՞, բոլոր միշտ, երբ որ միտեղ մեկնում եք, վերադառնում եք, անձնագիրը սկան է արվում եւ այդ տվյալները մտնում է համակարգ։ Հիմա մեր մոտ այդ գաղափարը այն ժամանակ ծնվեց եւ պետք էր աշխատել, համոզել, քննարկել մեր բոլոր գործընկերների հետ, եւ շատ լավ է, որ եկանք ընդհանուր ընկալմամբ, հա, եւ մեր վիճակագրական ծառայությունը եւ անվտանգության ծառայությունը, մյուս գործընկերները, որ եւ ի վերջո եկավ որոշում եղավ կառավարության։ Այսինքն ի՞նչ է տեղի ունենում։ Նելի Գրիգորյանը մտնում է երկիր, մենք գիտենք ով զբոսաշրջիկ համարվում, հա, որ պիտի մեր երկրի մշտական բնակիչը չլինի, մեր երկրի մշտական կենդանության վայրը չլինի, ինքը գա Հայաստան ժամանակավոր, առնվազն 24 ժամ կամ 1 գիշերակաց անցկացնի եւ ստեղ մնա ոչ ավել քան 1 տարի, այսինքն չդառնա մշտական բնակիչ, եւ որ կարեւորն է, որ Հայաստանում չպետք է Հայաստանի ռեզիդենտ գործատուի կողմից վարձվի որպես աշխատող եւ տեղական աղբյուրներից չվարձատրվի։ Սա է ընդհանուր զբոսաշրջիկի սահմանը։ Եվ մենք կարող ենք ասել, հարգելի համակարգիչ, խնդրում ենք, այմավոր Նելին սահմանը հատեց, մտավ երկիր, մի հատ հետ գնա մի տարի, այդ ընթացքում տես, թե Նելին որքան է բացակայել Հայաստանից, այսինքն կարող ենք նրան համարել ոչ ռեզիդենտ, թե ոչ, եթե այո, ուրեմն շարունակենք, տեսնենք ինչքան մնաց, այդ եթե մնացելի նույն չաբանիշներին համապատասխան, մնում է մի հատ էլ արդեն հարկային համակարգի հետ ճշտենք, իր անունով եկամտային հարկ հաշվարկվել է, թե չէ, այսինքն ինքը վարձու աշխատանք կատարել է, թե չէ, այսինքն եւ այս մեխանիզմով իհարկե ես մի քիչ ավելի ընդհանուր ներկայացեցի, դա մանրամասն համակարգչային ծրագիր է, հիմա դա արդեն պետք է մշակվի, բայց որոշումը կառավարության արդեն եղավ, որ այո, այս մեթոդին պետք է անցնենք, եւ հիմա պետք է արդեն համապատասխան համակարգչային ծրագիրը մշակվի, համապատասխան տեխնիկական սարքավորումները ձեռք բերվի եւ անցնենք նաեւ դրան, եւ դրանով կունենանք հնարավորինս ավելի բարձր ճշգրտության քանակ զբոսաշրջիկների, եւ կարող ենք նաեւ դասակարգել ըստ քաղաքացիության, ըստ ծերատարիքային խմբերի, կրկնակի այցելություն, որ հետո հասկանանք, ոսկով սա նույնպես արվել է։ Թե ինչ նաեւ թվեր էի ուզում բերել, 2000 թվականին, այսինքն համեմատության մեջ ենք անում նաև ժամանակի, որ ասում ստարտային վիճակն է։ Ընդհանրապես Հայաստան այցելել է
այսինքն ներգնաց զբոսաշրջային արձելությունների թիվը եղել է 45,000. 2017 թվականին դա արդեն 1.5 միլիոն էր, 5,000 պակաս։ Այսինքն սա զարգացում է, ցուցանիշ է, թե չէ, 17 տարվա մեջ առնվազն ավելի քան 30 անգամ ավելացել է քանակը։ Ես էլի եմ բան թվեր ասում։ Լավ ցուցանիշ է, մականադառնանք։ Սա լավ ցուցանիշ է, թե լավ ցուցանիշ չէ։ Որպես բացարձակ ցուցանիշ ինքը թվերը խոսուն թվեր են, բայց ձեր հարցին պատասխանելու լավ թե վատ կարող ենք ասել այն դեպքում, եթե հասկանանք, արդյոք բոլոր հնարավորություններն են օգտագործվել։ Իհարկե ոչ։ Իսկ եթե օգտագործվեն, ինչու չեն օգտագործվել, այդ 1.5 միլիոնը կարող է 3 միլիոն դառնալ կամ 4 միլիոն։ Իհարկե, մենք միշտ ենք ասում եւ հիմա եմ ասում, այո, մենք մեր բոլոր հնարավորությունները չենք օգտագործել։ Մենք շատ անելիքներ ունենք։ Շատ անելիքներ ունենք։ Չէ, այսպես, ուրեմն որևէ մի երկիր չեք գտնի, ամենազարգացած զբոսաշրջային երկիր, ամենա որ կարող է ասել եւ հպարտանալ, որ իր բոլոր հնարավորությունները կարողացել է օգտագործել։ Իհարկե ցանկությունը միշտ մեծ է լինում, բայց դու ունենում ես նաեւ հնարավորություններ։ Այստեղ էլ պիտի համեմատությունների մեջ լինենք հարևան երկրների հետ, մյուսների հետ կարող ենք համեմատվել, տեսնել։ Բայց հիմա տեսեք, մարզային, որտեվ այն ժամանակվանից եղել է քաղաքականության հիմնական հենց խնդիրներից մեկը ապակենտրոնացումը զբոսաշրջության Երևանից դեպի մարզեր։ Սա միշտ եղել է կարևոր խնդիրներից մեկը։ Եվ տեսեք, ենթակառուցվածքների առումով, այդ 2000 թվականին ընդամենը 4-5 հյուրանոց էր Հայաստանում գործում, որ կարող էր զբոսաշրջիկներ ընդունել, այն էլ բոլորը Երևանում։ 2017 թվականի դրությամբ մոտավորապես, չնայած մենք չունենք հստակ վարչական ռեգիստր, չգիտենք 100%-ով բոլոր թե ինչքան հյուրանոցային տեսության օբյեկտներ ուրեմն տեսակների քանակի, բայց գոնե էլի ժամանակին աշխատանքներ տարվել են, հնարավոր տվյալների բազա ստեղծվել է։ Ավելի քան 500 հյուրանոցային տնտեսության օբյեկտ է հիմա գործում Հայաստանում, որից ավելի քան 60%-ը հանրապետության մարզերում, ոչ թե Երևանում։ Հիմա ավելի քան 100 անգամ ավելացել է հյուրանոցային տնտեսությունը։ Սա չհաշված զբոսաշրջային տները, B&B-ները, որ կարելի արդեն հանգիստ ասել, որ 300-ից ավելի զբոսաշրջային տներ են գործում բոլոր գյուղական համայնքներում։ Ցուցանիշ է, թե չէ։ Մենք հավանաբար այստեղ անդրադառնանք նաև սպասարկման որակին, առաջարկվող ծառայություններին, ունենք թվային արտահայտություն։ Այդ թվային արտահայտությունը լավ է, վատ է, դուք կգնահատեք։ Արդյոք այդ 300 հյուրանոցները կամ սպասարկման, հա, ոլորտներ, սպասարկման օբյեկտները համապատասխանում են չափանիշներին, որոնք որ մենք ենք սահմանել կամ որոնք վերցրել ենք միջազգային ստանդարտներ։ Եթե առավել ճշգրիտ խոսանք, ուրեմն երևի կարծում եմ, որ ճիշտ կնի ոչ թե հյուրանոցային օբյեկտների քանակությամբ, հաստատությունների քանակությամբ, այլ կա տուրիստների տեղերի, այսինքն կոյկաների, մահճակալների քանակությամբ։ Բնականաբար մահճակալների քանակության թիվը աճել է 2000-2001 թվականին 1700-ամյակա քրիստոնեության հետ լավագույն բաց թողած, ամենագերազանց բաց թողած հնարավորությունը, որի մասին որ մենք ասել ենք իր հանձնաժողովի հայտնի նախագահով եւ նախագահի պաշտոնակատարով հանդերձ, այդ ժամանակ հյուրանոցային կացարանների թիվը Երևանում կազմում էր մոտ 1900-2000 քանիս, եւ ձեր թիվը պարոնապեսյան բնականաբար շատ, այսպես, վառը պերճախոս խոսուն թիվ է։ Հիմա սպասարկման որակի մասին։ Նույն Երևանում, նույն մարզերում սպասարկման որակը էականորեն տարբերվում է հաստատությունից հաստատություն։ Այսպես աքսիոմատիկ բան չի, եթե Երևանում է, ապա լավն է, եթե մարզում է, վատն է, բացարձակապես նման բան չկա։ Կարելի է մարզերում առանձին շատ լավ 10-11-15 տեղանոց, սենյականոց, այսինքն մինչև 30 մահճակալ ունեցող հաստատություններ ունել, որոնք որ շատ պատշաճ ծառայություններ են մատուցում։ Եվ Երևանում ունենք բավականին, այսպես, լուրջ 100-ից ավել տեղ ունեցող, որոնք խայտառակ վիճակ է, եւ իրենց համբավը եւ տուրիստական ֆիրմաների մոտ, եւ տուրիստների մոտ որոշակի ճակատին խփած համբավ ունեն իրենք։
Այդ համակարգը որոշակիորեն վերահսկվող համակարգ է, թե ինքնահոսի զարգացման է թողնված։ Անուղղակիորեն ինքը հսկվում է որակավորման հանձնաժողովի միջոցով եւ կողմից, բայց քանի որ դա կամավորական սկզբունքով է կատարվում, այսօր պարզ խոսենք, ցանկացած մարդ կարող է մի հատ հոտել, հոստել, 16 աստղ խփել ցանկացած բնակավայրում, ու իրան ոչ ոք ոչինչ չի կարող ասի։ Կարա զգաս է 16 աստղը հանել 10, բայց ինքը իր օբյեկտի տրամադրությամբ շարունակում աշխատել։ Բայց իրականում այնքան տխուր չի վիճակը, որտեղ մենք մոռանում ենք, եւ պարոն Ապրեսյանը ուղղակի ակնարկեց դրա մասին, հիմնական ուժը եւ զարգացման բերը մասնավոր հատվածի վրա է։ Եթե մասնավոր հատվածի ջանքերը չլինեին, մենք այս արդյունքը չենք ունենա, դա տրամաբանական է, բնական է, որտեղ բիզնեսը փող աշխատում ու զարգացման մասին մտածում է։ Բիզնեսը եւ հաճախորդը իրենք են որոշում սպասարկման որակը։ Շատ արագ մենք վերջերս փորձ ունենցանք նույն մեր շատ սիրելի եւ գնահատելի աշտարակում մեր բացված հյուրատներից մեկը։ Հրավիրել են ֆեդերացիային եւ մարդիկ եկան 20-21 հոգի մարդ են, չէ՞։ Եկան, նայեցին, գոնե սեղանի շուրջը զրուցելու եւ այդ մասնագիտական քննարկման ընթացքում այսպես բացահայտ թերություններ չկավ եւ տրամաբանություն այն էր, որ այո, սեզոնը կբացվի, մարդիկ կբերեն, որտեւ մենք տեղում աշտարակում ծրագրի շրջանակում մեր ուժերի ներաշչապով սովորացրել ենք, տվել ենք այն անհրաժեշտ ստանդարտները, որոնք որ ակնկալում է տուրիստը Հայաստան ժամանող. Մաքուր կացարան, նորմալ սնունդ, սրնդի չափը նորմալ, իրար չնմանվող, չկրկնող, բայց ազգային ուտեստ, ազգային կերակրատեսակ, այն ինչով որ Հայաստանը դառնում է յուրահատուկ, հա, եւ ստեղ մի բան էլ կա, որ ուղղակի որպես ազդակ, որպես մեսիջ ուզում եմ հղել, երբ որ ես ոչ կայուն զարգացման մասին խոսում եմ, այլ ցանկացած էքսպերտ տեղյակ բանիմաց մարդ կարող է ասել, որ Հայաստանում մի խայտարակ վիճակ է տարածվում, ուրեմն գրեթե բոլորը փորձում են Երևանից դուրս գտնվող վայրերը որպես գյուղական վայր ընդգծել։ Դա այդպես չի։ Առանձնանում են հստակ Գյումրի, Դիլիջան, Աշտարակ, Գորիս քաղաքները։ Քաղաքները, իհարկե, քաղաքները գյուղականակավայրերը արհեստական ձևով առանց խորանալու, որ Հայաստանի մարզերում քաղաքային մշակույթը գրեթե կորուստի է մատնված, եթե Գյումրին փորձում են փրկել, հետ բերել եւ որպես այդպեսին որպես քաղաքային դեստինացիա ներկայացնել, նույնը մենք աշտարակում ենք անում, մյուս տեղերում իշնորհիվ մասնագիտական անփորձության, չիմացության մեղմ բարերով, հա, մենք ստանում ենք այսպես թոնրի լավաշ, խորոված եւ առանց հետաքրքրությունների ինչ որ բան, այսինքն այն կոլորիտը տեղական, այն առանձնահատկությունը, որը որ ավելի քաղաքային կոլորիտ է, եւ քաղաքային եւ ըստ ռեգիոնների, պարոն Ապրեսյան, ըստ ռեգիոնների, հա, չէ՞ որ տուրիստը քաղաքային կոլորիտ, հա, ամեն մի մարզում զավակը տուրիստը երբ որ գալիս է, ինքը գալիս է աշտարակ, ինքը ուզում է աշտարակյան կոլորիտ, կերակուր, սպասարկում, ավանդույթ, մշակույթ, միջավայր։ Բնականաբար դա նույն բանը ինքը հանդիպում է Իջևանում կամ Գորիսում, առնվազն տարակուսում է, ասում է, ոնց է սենց ստացվում, հա, իսկ մենք դրանով շատ հարուստ ենք, մեր մոտ գյուղից գյուղ բարբարները չեն կրկնվում, եւ կարողանալ մշակույթը վերհանել, ստեղ արդեն մենք ունենք հստակ մասնագիտական պակասի խնդիր, վստահ եմ, եթե մենք կգա մասնագետների պատրաստման խնդիր, մասնագետներին պատրաստող մասնագետների պատրա եւ վերապատրաստման խնդիր, որոնք որ շատ սուր են դրված այդ հարցերը։ Մենք զուհել ունենք, բայց դրանք ցավոք սրտի լավագույն որակը չեն տալիս, որովհետեւ պատահական մարդիկ շատ են։ Շատ կարևոր հարց բարձրացրեց պարոն Ոսկանյանը, որի հետ ես շատ համաձայն եմ, այո, ճիշտ ներկայացնել, եւ շատ նուրբ հարց է։ Քաղաքը պետք է որպես քաղաք, որտեղ, այո, այնպես չի, որ Հայաստանում միայն Երևանն է քաղաք, մնացածը գյուղական բնակավայր։ Մենք այդ կոլորիտն էլ ունենք եւ դա էլ պետք է ճիշտ ներկայացնել։ Իսկ ճիշտ ներկայացնելու համար պետք է ունենանք ճիշտ կադրեր, մասնագետներ, ճիշտ մասնագետներ, որակյալ մասնագետներ, բանիմաց մասնագետներ։ Եվ այստեղ մի շատ կարևոր նաեւ դուք էլ այս պահը նշեցիք, կրթություն եւ կրթությունը։ Տեսեք, հիմա պարոն Ոսկայանը ասում է, մենք ունենք շատ բուհեր, շատ կրթական հաստատություններ, որոնց որակը այսօր մեր այն բաղձալի վիճակը չի, ասենք, հա,
Բայց հիմա նորից եկեք համատության մեջ, ժամանակի համատության մեջ նայեք, եթե մենք 10 տարի առաջ ընդհանրապես չունեինք մասնագիտացված կրթականը, հիմա մենք այսօր ասում ենք պետք է լավը լինեն, առաջընթացա թե չէ, այո, բայց այո պետք է լինեն, բայց հիմա տեսեք, եթե 2003 թվականին երբ որ քննարկվում էր զբոսաշրջության եւ զբոսաշրջային գործունեության մասին օրենքը, նախագիծը որ ընդունվեց, եւ այն ժամանակ ընդհանրապես իրավիճակն այլ էր, մեզ պետք էր որ շուկան աճի, զարգանա, եւ հատկապես եւ հատուկ է եղել որ այնտեղ խիստ կարգավորումներ ոլորտում զբոսաշրջային ծառայությունների նկատմամբ չի եղել, թողած է եղել քաղաքացիական իրավական դաշտի վրա եւ լիցենզավորվել է միայն զբոսավարի գործունեությունը, հաշվի առնելով որ զբոսաշրջիկի հետ ուղղակի շփվողը եւ երկիր ներկայացնողը զբոսավարն է, այսօր արդեն շուկան, քանի որ արդեն ձևավորվել է, արդեն զարգացել է, արդեն նաև կիրառվել են մարքեթինգային գործիքներ, երկիր ներկայացնելու եւ այլ եւ այլ, եւ որոշակի ճանաչելիության մակարդակ այնուամենայնիվ կա եւ աճ կա եւ դինամիկա կա, այսօր խիստ անհրաժեշտ է եւ մեր առաջարկը եւ մեր պնդումը Տուրիզմի այգական ֆեդերացիան այդ կարծիքին է եւ պնդում է եւ առաջարկում է կառավարությանը, որպեսզի մենք անպայման հիմա որակական չափանիշների մեխանիզմները ներդնենք, լիցենզավորվեն կամ առնվազն ծանուցման ենթակա գործունեության տեսակ սահմանվեն առաջին հերթին զբոսավարի ուղեկցորդի գործունեությունը, զբոսաշրջային օպերատորի գործակալի եւ հյուրանոցային ծառայությունները, իհարկե հյուրանոցների որակավորումը թողնելով կամավոր սկզբունքով։ Այս սրանով մենք, որովհետեւ էկո հոսքերը, եթե մենք գլուխներս կորցնենք արդեն սպասվող աճից եւ որակը գցենք եւ հիասթափություն լինի, այսինքն մենք մեր իմիջը, աճող էս իմիջը Հայաստանի հայ ժողովրդին պետք է պահպանենք, կորցնելու դեպքում մեզ տասնյակ տարիներա պետք լինելու մեր իմիջը վերականգնելու, այստեղ շատ կարեւոր է դա։ Երկու հարց կարող եմ տարբերել, դուք ինչ-որ բան ասացիք, որը որ եթե ես չհարցնեմ, ուրեմն նայողները, մեր գործընկերները կհարցնեն, ասեն պարոն ապրեստյան, ինչ որ ֆեդերացիան հիմա առաջարկում է, ինչներ խանգարում, գոնե ձեր պաշտոնավարման տարիներին այդ հարցը լուծել։ Ասեմ, այդ պաշտոնավարման տարիներին, որ այդ նախագծերը մշակվել են, այսօր որ մենք առաջարկում ենք, որ անպայման շրջանառության մեջ դրվի եւ արդեն անհրաժեշտության դեպքում մեկ անգամ եւս հիմա այս նոր իրավիճակում քննարկվի եւ արդեն ընդունվի օրենքների նախագծերի փաթեթը, մշակվել է իմ պաշտոնավարման ժամանակ, քննարկումներ տեղի են ունեցել հասարակական եւ հանրային եւ մասնավորի հետ, ընդհանուր ընկալումը ձևավորվել է, միայն խնդիրը եղել է ժամանակին, այսինքն լիցենզավորման հարցը, արդյոք պետք է լիցենզավորել, արդյոք դա լրացուցիչ սահմանափակում կամ լրացուցիչ բերչի մասնավորի համար, իսկ մասնավորը ինքը պնդում էր որ չէ, այսօր խնդիրներ կան, իսկ եթե պետք է այսօր մի քիչ ժամանակը չի բավականացնի, թե ինչ արգումենտներ կա, որ այդ ճանապարհը պետք է գնա, կառավարությունում քննարկվեց հեղափոխությունից առաջ արդեն, եւ այնտեղ էլ արդեն ի վերջո եկանք, որովհետեւ մասնավոր հատվածը այն ժամանակ Տուրիզմի այգական ֆեդերացիայի իրավանախորդը, ներգնա տուր օպերատորների միությունը, հայ զբոսավարների գիլդիա, հասարակական կազմակերպությունը, հա, գնացին կառավարություն, այնտեղ քննարկում եղավ, եկանք ընդհանուր ընկալման, համոզեց կարծես թե մասնավոր հատվածը, որ հարգելի պետական հատված, հարգելի կառավարություն, եթե դուք մեզ մեր մասին եք մտածում, հոգ չի, բեր չի, ընդհակառակը դա անհրաժեշտություն է այսօրվա մեր առաջ ծառացած խնդիրների շուրջ կողքին, մենք դրան համաձայն ենք, լուծումը դա ենք տեսնում, եթե կա ավելի լավ լուծում, եկեք քննարկենք, բայց այն խնդիրները, որ այսօր կան, եւ այն, ելի եմ ասում, այսօրվա վիճակում արդեն հաջորդ տարիներին սպասվող նաեւ այդ դինամիկայի մեջ նախկինից եկավ եւ եկած եւ այսօրվա շնորհիվ այդ ամբողջ մեր ճանաչելիության բարձրացման առումով, եթե մենք այդ հոսքերը չկարողանանք կառավարել եւ լինի հիասթափություն, մենք անդառնալի կորուստներ կունենանք։ Այն ժամանակ եկանք դրան, ասացինք, լավ, եթե չլինի լիցենզավորում, գոնե դրա համար ես հատուկ շեշտեցի, սահմանենք մեկ այլ մեխանիզմ, կա ծանուցման ենթակա գործունեության տեսակ, ինչը նաեւ ոչ միայն որակական հարցեր է լուծում այստեղ, նաեւ վարչական ռեգիստրի հարց, տեղեկատվության մեր բանը, վիճակագրական տեղեկատվական համակարգն է բարելավում, դա օգնում է եւ պետությանը ավելի լավ, ավելի ճշգրիտ քաղաքականություն մշակել համ մասնավորին,
իր արդեն մարքեթինգային բիզնես ծրագրերը անելու համար դա շատ կարևոր մեխանիզմ է։ Բայց պետք որ ասվի դուք ես գիտեմ որ ժամանակին փորձել եք չի ստացվել արդյոք հիմա լիցենզավորումից հետո կառավարությունը պետությունը պետական մարմինը ունի հսկելու արգելելու եւ այդ առումով կառավարելու ֆունկցիա։ Եթե ես այն ժամանակ գիդերի լիցենզավորումը դրա համար տապալվեց, որտեղ մարդ 12000 վճարում էր, 1000 հարցից 100-ը պատասխանում էր, լիցենզան ստանում էր, կողքից շատ գեղեցիկ, ուրեմն ինքնակոչ գիդիկ գնում էր նորավանքում էքսկուրսիայում, ոչ ոք չէր կարողանում այդ մարդու ականջից բռնել հետ բերեր։ Հիմա այդ հարցը լուծվում է, թե չէ։ Ուրեմն այն ժամանակ ոչ թե տապալվեց դրա համար, ռեսուրս չկա եւ հսկողության դրա մասին չէ խոսքը, դրա համար չէ։ Ընդհանրապես լոսավարի գործնեության այդ լիցենզավորումը դադարեցվեց, պարզապես դրի ուրիշ պայմանով։ Այն ժամանակ գործարար միջավայրի բարելավման քաղաքականություն կար, շուրջ 40 գործնեության տեսակներ, այդ թվում նաև զբոսավարի, որ լիցենզավորման ենթակա են, պարզապես ասում ենք լիբերալացնում ենք doing business, գիտեք, չէ՞։ Եվ այդ ժամանակ եղավ բուրըն քննարկումներ, մենք փորձեցինք ներկայացնել ցավոք բան չէ, որովհետև գերակայեց այդ doing business-ի բանով եւ 40 գործնեության տեսակների մեջ նաեւ զբոսավարի գործնեությունը, որից հետո եւ մասնավոր հատվածը եւ շատ շատերը նույնպես ասում էին, մանավանդ արդեն գնալով աճող պահանջարկի պայմաններում այս գոնե վերջերս ասում էին, որ դա անպայման պետք է վերականգնվի։ Ուրեմն եթե հիմա էլ լիցենզավորման համակարգ դրվի, միամտություն կլինի ասել, որ 100%-ով բոլոր խնդիրները լուծվելու են։ Այն ժամանակ էլ էր այդպես, բայց հիմա ավելի լավ մեխանիզմներ կարող են դնել եւ դա նույնպես առաջարկված է այդ նախագծերում եւ նաեւ հետագայում կարգեր մշակելու առումով։ Տեսեք, երբ որ համակարգը ներադրված այդ որակական չափանիշների սահմանման լիցենզավորման, 80% լավ վիճակա, 20% պրոբլեմ ունես։ Այսօր հակառակն է, 20% նորմալ վիճակա, 80% այդ առումով խնդի, 20%-ի մասին է, որ պետք է պայքարենք, միջոցներ անենք, որ դա էլ չլինի, որովհետև ըստ էության մեկը երկուսն էր, որ այդպես էր անում, այնպես չէր, որ բոլորը համատարած գնում էին, ով ոնց ուզում էր, ով ոնց գիտեր, նորավանք էր ներկայացնում, կամ այլ, կամ մեր եկեղեցու պատմություն, կամ հայոց պատմություն, կամ եւ այլն։ Դա զսպող մեխանիզմ է եւ այն փոքր տոկոսի վրա կարողանում ես աշխատել եւ դա արդեն մեխանիզմ է։ Տեսեք, դուք հիմա շատ հստակ պատկերացնում եք երկու կողմից, եւ կառավարական գործունեությունը, կառավարական մարմինը եւ հիմա մասնավորի։ Այո։ Ձեր կարծիքը հիմա այս պահից արդեն բավականին երկար, կարելի ասել տարիներ շարունակ մի տեղ երևույթ կամ ես որակավորում չտամ։ Հանրապետության հրապարակի շուրջը գեղեցիկ տեղակայված էքսկուրսիոն մասնավոր ավտոբուսները որակ կարողանում ենք հսկենք։ Եվ մասնավոր բիզնեսը, որովհետև այդ եմ ասում, բերեք ներդնենք այդ մեխանիզմը հսկելու։ Ես էլ եմ ասում, եկեք այդ որակի հսկողությունը դրանից է գալիս։ Դի դնենք։ Եվ ստեսնենք սա երկրի որպես առաջարկ ապագա իշխանություններին, եւ ես մի բան ասեմ, մենք ոնց որ թե շատ խորացանք են խնդրումների մեջ, բայց այսօր շատ դրական միտում կա եւ քաղաքային, բայց ավելի շատ մարզային տուրիստական շուկայում մյուս դոնոր կազմակերպությունները թող չնեղանան, իրենց վատ չզգան, բայց եթե մենք ուզում ենք խոսել այն կառույցների մասին, որոնք որ իրական, ռեալ փոփոխություններ են բերում, առնվազն դա ՄԱԿ-ի զարգացման գյուղական տուրիզմի ինտեգրված ծրագիրն է, որոնք որ շատ չեն խոսում իրենց գործերի մասին, բայց շատ խոսում են։ Եվ մյուս կառույցը դա GIZ կառույցն է, որոնք որ էլի հանգիստ առանց աղմկելու, բայց իրենց հետևից շատ լավ առողջ հետքեր են թողում։ Շատ լավ։ Մի գուցե կա նաև My Armenian, որոնք որ եւ սա որպես միջազգային կազմակերպությունների ընտրության չափանիշի մեսիջ։ Ինչ ի՞նչ չափանիշներով է, ենթադրենք նույն My Armenia ծրագիրը, Ամերիկայի միջազգային զարգացման գործակալության ծրագիրն է, Սմիթսոնյանը, ընտրում այս կամ այն վայրը։ Մենք աշտարակի համար շուտ 2 տարի դիմել ենք իրենց, հանդիպեցինք, խոսացինք, հասկացան եւ ոչ մի արձագանք չկա։ Միգուցե սա առիթ կլինի այնտեղից էլ մի քիչ մարդիկ ավելի լուրջ նայեն կատարվող։ Շատ կարևոր բան ասես, պարոն Ոսկանյան, ես ուզում եմ անպայման անդրադառնամ,
ոլորտում գործող, Հայաստանում գործող դոնոր կազմակերպությունները, միջազգային կազմակերպությունները ունեցել են երկարամյա փորձ, համագործակցություն, ունեցել են շատ լավ հաջողություններ, իհարկե կարող է ավելի արդյունավետ լինել, ավելի լավը լինել եւ այդտեղել խնդիրներ կա բազմաթիվ են, որոնց մասին չենք կարող նաեւ իմանալ եւ համակարգված չի, դրա համար նույնպես մեր առաջարկով ընդունվեց օրենք ժամանակին եւ կոմիտեին արդեն ունի նման գործառույթ զբոսաշրջության կոմիտեն զբոսաշրջության ոլորտում դոնոր կազմակերպությունների կողմից ֆինանսավորվող կամ համաֆինանսավորվող եւ զբոսաշրջության բաղադրիչ պարունակող ծրագրերի համակարգման գործառույթ։ Սա պետք է նույնպես իրականացվի լավ, որովհետեւ շատերը լավը ցանկանալով պարզապես չիմանալով համակարգված չլինելու պարագայում դուպլիկատ, հա, մի բանը երբ այ կարող է այդ ամբողջ ռեսուրսը հատնում ավելի արդյունավետ, եւ հիմա դա էլ պետք է ավելի արդյունավետ օգտագործել։ Շատ լավ, Պարնայք, զբոսաշրջիկի համար ինչքան որակն է կարևոր, այնքան էլ գներն են կարևոր։ Մենք մի էսպիսի ահազանգ ենք ստացել, ես չգիտեմ տեղյակ եք թե չէ, խնդրեմ պարզապես արձագանքել հարկային նոր փոփոխություններով հյուրանոցային գործի հարկերը, մեր ընթերցողներից մեկն է ահազանգել, հյուրանոցային գործի հարկերը բարձրացվում են, մասնավորաբար օրավարձի մեջ մտնող նախաճաշը, ճաշը ընթրիքը եւ առանձնացվում են եւ առանցին են հարկվում, այսպիսով մարդահաշվարկ է կատարել եւ ստացվում է, որ 20%-ով բարձրանում է այդ հարկը ու ինքը այլևս պետք է 5000 դրամ ավել պահանջի իր ծառայությունների դիմաց։ Այս խնդիրներին մենք անդրադառնում ենք, թե չէ խնդրեմ նաև ամփոփեք ձեր խոսքը։ Տուրիզմի հայկական ֆեդերացիան անպայման նաև այո անդրադառնալու է սրան եւ այստեղ նույնպես ունենք առաջարկներ եւ նաեւ նորից մեր խնդրանքը առաջարկը նորաստեղծ կառավարությանը, որ ուշադրություն դարձնենք։ Մենք այսօր, օրինակ ես համաձայն չեմ այն մտքին, որ մենք մրցունակ չենք, մենք թանկ ենք եւ այլ եւ այլ, բայց այնուամենայնիվ գնային մրցունակության առումով մենք, այսպես ասած, մրցունակության եզրով քայլում ենք այսպես։ Եվ ցանկացած անհարկի միջամտություն, անհարկի հարկերի բարձրացում, հարկերի սահմանում եւ այլ եւ այլ կարող է բացաբար անդրադառնալ մեր գնային մրցունակության վրա եւ այստեղ մենք կորուստներ ունենանք զգալի ընդհանրապես տնտեսական քաղաքականության զբոսաշրջության ոլորտում մեր մրցունակության առումով եւ այն սպասված հարկերը ոչ միայն չունենանք, մի բան էլ եղածը սկսենք կորցնել։ Այստեղ մի նուրբ բան կա, դուք նշեցիք հյուրանոցային ծառայությունների մեջ, հա, հյուրանոցի հյուրանոցում սննդի կազմակերպումը։ Ինչ է հյուրանոցային ծառայություն։ Հյուրանոցային ծառայությունը հյուրանոցային տնտեսության օբյեկտում զբոսաշրջիկին մատուցվող գիշերակացի, սննդի եւ այլ եւ այլ։ Եվ եթե սա հյուրանոցային ծառայության մեջ է, եթե նախաճաշը, մտածա այդ հյուրանոցի, հյուրանոցային ծառայության մեջ ոչ թե առանձին բան, պետք է դիտարկվի հյուրանոցային ծառայության կոնտեքստում եւ առանձին դաշն, առանձին բանակա չի առաջանում։ Կամ մենք պետք է այստեղ իրականում նայենք, տեսնենք, որն է իրականում, այստեղ պետք է այո լինեն հանրային քննարկումներ, մասնավորի հետ նստենք, հա, հյուրանոցային ծառայություն մատուցողները, զբոսաշրջային օպերատորները, որտեղ ի վերջո զբոսաշրջային փաթեթի մաս է հյուրանոցային ծառայությունն էլ, հանրային սննդի ծառայությունն էլ, բոլորն էլ։ Հանրային սննդի ոլորտում էլ նույնպես այս վերջերս կային, չէ՞, որոշակի ահազանգեր, մտահոգություններ եւ այլն մտահոգություններ։ Այստեղ մենք պետք է իրականում նստենք, հանգամանալից քննարկենք, տեսնենք որն է, լսենք մասնավորին, հաշվարկ անենք, վերլուծենք այդ համակարգերը եւ գտնենք այն ամենաօպտիմալը, հարկման համակարգը, որը որ ձեռնտու է մեզ բոլորիս, որպեսզի մեր հայկական զբոսաշրջային արդյունքը լինի մրցունակ։ Եվ այս պարագայում հավատացեք, որ հարկման բազան ավելի կմեծանա, որտեղ եթե հարկերը ավելի արդարացի են, ավելի ճիշտ հաշվարկված են, խուսափողներ, խուսափելու ցանկություն ունեցողներն էլ քիչ կլինեն։ Եվ մենք ճիշտ համակարգ, այս նույն այս վարչական ռեգիստր եւ լիցենզավորման համակարգերն էլ
գալու են այսպես կոմ մեր առաջարկը այդպեսին է կոմպլեքս պետք է մոտենանք ընդհանուր քաղաքականություն պետք է ունենանք եւ դրանով շարժվենք առաջ եւ այստեղ եւ արկման բազան մեծ կլինի եւ մեր մրցունակությունը ավելի լավ կլինի եւ արդեն մեր զբոսաշրջիկների թիվը ավել կլինի եւ բյուջե գումարները ավելի շատ կլինեն մենք այստեղ պետք է բայց մենք չպետք է մտածենք որ հարկերը պետք է չտանք ակտիվ դա էլ չի կարելի ասել որ բերեք սա հարկերը հանենք այդպես չի կարելի չէ բնականաբար բայց այս փուլով միասնական հարկման համակարգ պետք է լինի եւ պետք է ճշգրիտ հաշվարկված ճիշտ ունենանք եւ արկային քաղաքականություն եւ մնացած կարգավորումներ մի խոսքով վերջը դարավ այդ քաղաքական դեպատների նման իրար վերջում բանը չլսելով ընդհատել Ոչինչ, լինում է այդպես, բայց ամեն դեպքում ենթադրում եմ, գրեթե վստահ եմ, որ այսօր էլի պետական կառուցվածքի մեջ կարծում եմ, որ նորից ղեկավարի փոփոխություն կլինի, այսինքն վերջնական ինչ-որ կամ նախորդը կշարունակի, խոսքը երևի Հրիփսի Գրիգորյանի մասին է, կամ եթե իրեն փոխարինողը գա, կլինի այն մարդը, որի հետ որ անհրաժեշտ կլինի նորից աշխատել, նորից քննարկել, առաջ տանել, ինձ համար մի ուղակի դաշտ է մնում, երևի պարոն Ապրեսյանը կհուշի ինձ այդ զարգացման հիմնադրամի ֆունկցիան եւ գործառույթը։ Իրենք կարծես թե նույնանում են եւ կոմիտեն եւ հիմնադրամը։ Այ իրենց տարբերությունը կամ համակնումը որ դաշտում է։ Ինչ կարելի ակնկալել, որովհետեւ մենք երկխոսության մեջ մտնում ենք եւ բավականին ապարդյուն է զրուցելու մեր։ Մեր ուրեմն համաշխարհային պրակտիկայում ոլորտի, հա, կառավարման համակարգում կա, որ այդ կառավարման համակարգում կա հետեւյալ մեխանիզմները գործող։ Ոլորտում անգլերենով ասում են National Tourism Administration, հա, ազգային ադմինիստրացիան, որը պետական լիազոր մարմինն է, որը պատասխանատու է ոլորտի պետական քաղաքականության մշակման եւ իրականացման համար։ Ես ասում եմ մշակման եւ իրականացման համար պատասխանատու ոչ թե նաեւ իրականացում ամբողջությամբ իրականացնող, բայց պատասխանատու։ Եվ NTO, նա NTA-ն է, սա NTO National Tourism Organization, որը արդեն իր այս որոշված քաղաքականության շրջանակներում եւ այդ քաղաքականությանը համապատասխան հիմնականում մարքեթինգային քաղաքականության իրականացնողն է։ Չի ստացվում ուրջացված։ Ոչ, դա կա այդ ուրեմն այստեղ թե ճիշտ աշխատող արդյունավետ է, բայց հարցն է ինքը աշխատում է արդյոք թե ոչ։ Երկրներ կան, չի աշխատում ըստ։ Դե մոտ հարցեր առաջացել ամեն։ Երկրներ կան, որտեղ որ այդ երկու մարմինը միացած է լինում։ Կա օրինակ Սինգապուր, Վրաստան, այսինքն Սինգապուրի Singapore Tourism Board կամ Վրաստանի այդ GNTA, հա, Վրաստանի զբոսաշրջության ազգային գործակալություն, հա, ադմինիստրացիա, Georgia National Tourism Administration։ Իրանցը մի կառույցի մեջ է։ Բայց շատ երկրներ, ավելի շատ երկրներ այդ առանձնացված մեխանիզմն է լինում, եւ եթե կառավարում արդյունավետ է լինում եւ համակարգը ճիշտ է դրված լինում, դա կարող է աշխատել։ Մինչեւ վերջերս, մինչեւ 2016 թվականը այդ կառավարումը այդտեղ կար կառավարման խնդիր, որովհետև բանը ադմինիստրացիան ուղղակի լծակներ կամ ուղղակի այդպես չկար։ Իհարկե որոշակի ճակերտավոր անկախություն ունենում են, բայց ճակերտավոր, որովհետև ամբողջ պրակտիկան, որ վեր ես լուծում, չի կարող, չէ՞, պետական քաղաքականությունից դուրս անել մարքեթինգը։ Պետք է համապատասխան լինի, ուրեմն պետք է կապ լինի անպայման եւ որոշակի մեխանիզմներ հսկողության կառավարման լինի եւ նաեւ բյուջեի միջոցներա, չէ՞, ծախսվում։ Ուրեմն նորից պետությունը պետք է որևէ լծակներ ունենա։ Եվ ավելի բյուջեի բանդրանում է, որ նույն միջազգային դոնորների բավականին լուրջ ռեսուրս գնում է հենց հիմնադրելի աշխատանքների վրա։ Մեր NTO-ն այն ժամանակ, առանձին զբոսաշրջության NTO չէր, դա իմաստը ասացիս։ Ինքը ժամանակին մրցունակության հիմնադրամ, հետո Հայաստանի զարգացման հիմնադրամ, հետո դարավ Բիզնես Արմենիա եւ այլ եւ այլ, եւ զբոսաշրջությունը դրա մեջ պարզապես կոմպոնենտ էր։ Եվ ստեղ կառավարման խնդիր կար ոլորտում։ 16 թվականից արդեն այդ գործընթացը գնաց եւ նոր հենց զբոսաշրջության զարգացման հիմնադրամ ստեղծվեց եւ կարծես թե որոշակի բարելավում եղավ եւ որ այստեղ էլ ժամանակ պահանջվում է, որ ըստեյության գա եւ արդեն հիմա ամենայն դեպս
նույնպես պետք է սրա վրա ուշադրություն դարձնենք, որպեսզի այս համակարգերը ճիշտ կառավարվեն եւ իրենց ուրեմն նպատակին կարողանան լավ աշխատել։ Շնորհակալություն, մեր հաղորդումն ավարտվեց։ Հիշեցնեմ, դեմ առ դեմ հաղորդաշարի ուղիղ եթերում էր Մեխակ Ապրեսյանը, Տուրիզմի Հայկական Ֆեդերացիայի նախագահ, եւ Արթուր Ոսկանյանը, Տուրիզմի փորձագետ, Աշտարակի Քաղաքապետի Խորհրդական Տնտեսական Զարգացման Ծրագրերի եւ Տուրիզմի գծով։ Ես Նելի Գրիգորյանն եմ։